Բարի օր բոլորին, սիրելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա Մամլո Ասուլիս, քաղաքացիական հասարակության քայլերը 2017 թվականի խորհրդանական ընտրություններին ընդառաջ թեմայով։ Մեր այսօրվա բանախոսներն են Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանը եւ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիա կենտրոնում հյուրընկալվելու համար։ Առաջիկա խորհրդանական ընտրություններին ընդառաջ քաղ հասարակության ներկայացուցիչները բնականաբար ունեն որոշակի ծրագրեր, մասնակցության եւ դրա հետ կապված Զարուհի կխնդրեմ ձեզ ներկայացնել ինչպիսին է լինելու ձեր գործունեությունը խորհրդանական ընտրություններին ընդառաջ, ինչ քայլեր եք ծրագրել։ Շնորհակալություն հրավերի համար։ Քաղաքացիական հասարակությունը մշտապես ընտրական գործընթացներում ունեցել է իր դերակատարումը եւ մասնավորապես մշտադիտարկումների, դիտորդական առաքելությունների տեսքով։ Այս անգամ որոշում է կայացվել բավական ստվար զանգվածի կողմից 30-ից ավելի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ մտագրոհի միջոցով փորձել են պատրաստել նաև բովանդակային հատվածը, որը ըստ մեզ բավական բացակայում է եւ բավական լրացման եւ ավելի բացման կարիք է զգացվում, եւ մենք որոշել ենք, որ ամեն դեպքում բովանդակային հատվածի վերաբերյալ քաղաքացիական հասարակությունը պետք է ունենա իր մոտեցումները, իր հարցադրումները, եւ այդ հարցադրումներին պետք է պարտադիրորեն պատասխանեն նաեւ քաղաքական դերակատարները ընտրական պրոցեսների եւ կուսակցություններին։ Մշակվել են այդ մտագրոհի ընթացքում հարցեր, որոնք ուղարկվելու են կուսակցություններին, եւ կուսակցությունները պետք է պատասխանեն այդ հարցերին, այդ հարցերը պետք է ամփոփվեն, մշակվեն եւ նաեւ հանրային իրազեկման եւ հանրային քննարկումների բանավեճերի միջոցով ներկայացվեն հանրությանը։ Ինչն է խնդիրը ընդհանրապես այս պրոցեսում? Առաջնային դիտարկման խնդիրն այն է, որ բովանդակային հատվածը բավական բացակայում է։ Մենք տեսնում ենք հնարավոր արճակատումներ, ներպալատական եւ բաց, այսպիսի ովում դեմ դուրս կգա եւ ինչպես դուրս կգա, այսպիսի քննարկումներ, բայց բովանդակային հատվածի հետ կապված այն բոլոր հարցերը, որոնք առկա են հանրային դիսկուրսում, որոնք այդպես էլ տարիներ շարունակ լուծումներ չեն գտնում, կոռուպցիոն խնդիրները, մարդու իրավունքներին վերաբերող բավական լուրջ բացթողումները, քաղբանտարկյալների խնդիրները, միևնույն ժամանակ սոցիալ-տնտեսական, արտաքին քաղաքական հարցերը, որոնք այդպես էլ բաց են մնում ամբողջ ընտրաշավի ընթացքում եւ հանրային հետաքրքրությունների առարկա է դառնում ընդամենը մարդկանց կամ քաղաքական դերակատարների արճակատումները։ Հիմա փորձ է արվում այդ հարցադրումների, հանրային քննարկումների եւ ինչ-որտեղ նաեւ դեպատների միջոցով բացել եւ ստանալ այն կարևորագույն հանրային օրակարգում գտնվող հարցերի պատասխանները, որոնք այդպես էլ չեն հնչում ողջ քարոշչական գործընթացի ընթացքում։ Իհարկե, քաղաքացիական հասարակությունը իր բոլոր այն գործառույթները, որոնք իրականացրել է այս ընթացքում, ընտրությունների ընթացքում, դիտորդություն, մշտադիտարկումներ, իրենց զեկույցների ներկայացումներ լինելու են, բայց այս անգամ այս սեգմենտը ավելանում է, որը կարծում եմ նորություն է այս ընթացքում։ Շնորհակալություն։ Պարոն Իշխանյան, այ բովանդակայինի հետ կապված, ինչպես նշեց Զարուհին, որ բացակայում է, հա, այդ ընտրողների, քաղաքացիների մոտ իրազեկվածության աստիճանը, թե այս կամ այն ուժը կոնկրետ հարցերի վերաբերյալ հստակ ինչ դիրքորոշում ունի, որտեղ իսկապես մենք այսօր ավելի շատ այլ պրոցեսների ենք ականատես լինում, քան բովանդակային գաղափարական, հա, դիսկուրսի ներկայացման հանրությանը։ Ինչ կարող է տալ այս նախաձեռնությունը ձեր։ Շնորհակալություն։ Նախ կուզենայի ասել, որ այստեղ ներկա կազմակերպությունները նաև ինչ-որ մինչ այս են արել ընտրությունների ժամանակ, դա շարունակելու են անել։ Ես կասեմ մեր մասով, Արթուր Սաքունցը իրենց, Վարուժանը իրենց մասով կասի, ինչ նկատի ունեմ, նախընտրական, այսպես ասած, մոնիտորինգ կոչվածը եւ այլն եւ այլն, նաև դիտարկումը։ Ես մեր կազմակերպության մասով կասեմ, որ մենք 98 թվականից, իսկ հետագայում ավելի արդեն
ընդլայնված կազմով մենք դիտմանը միշտ ընտրություններին դիտորդ ենք եղել, այս անգամ երկու բաղադրիչ ունենք մենք ընտրությունների ժամանակ, նախապես ես ուզում հայտարարել, մի բաղադրիչը խաղաղ հավաքների մոնիտորինգն է, այսինքն նախընտրական ամբողջ հավաքների մոնիտորինգը, թե ինչպես են անցնում, եւ երկրորդ բաղադրիչը լինելու է զուտ ընտրությունների դիտարկումը, եւ ցավով ես պետք է ասեմ, որ դերովս միջի հիմա որտեղ որ մենք դիտարկել ենք, որ ընտրությունները մենք դիտարկել ենք, ցավով պետք է ուրիշ բան ասեմ, մեր տարածքում արդյունքները այլ են եղել, կողքի տարածքում որտեղ դիտորդներ չեն եղել, այլ են եղել տարածք բանը արդյունքները, ես չգիտեմ, եթե բոլոր տարածքներում մենք դիտորդներ ունենք, ինչպիսին կլինեին արդյունքները, որովհետև հանրաքվեի ժամանակ մենք էլ չկարողացանք պահեինք, մեր աչքի առաջ սկսեցին լցոններ անել, այդ ամեն ինչը գրել ենք, այսինքն երբ որ պետք է լինում, նույնիսկ կարող են այդ դիտորդներին էլ հաշվի չառնել, մնացած դեպքում ասում են լավ, կողքի տարածքում կանենք ինչ որ պետք է, սա ինչ մենք պետք է անենք ընտրությունների հետ կապված, բայց այս նախաձեռնության մասին, որի մասին Զարուհին ասեց, սա շատ կարևոր նախաձեռնություն է, որովհետև իմ կարծիքով, եւ ես այս հարցումների ժամանակ ես ուրախ կլինեմ սխալվելու համար, որ Հայաստանում քաղաքական կուսակցությունների դաշինքների եւ այլի մեջ գաղափարական աշխարհում տարածված այդ սկզբունքները, որ կան ձախ, աջ, ձախ կենտրոնական, աջ կենտրոնական, ազգայնական, պահպանողական, ես անունների մասին չեմ ասում, ըստ էության եմ ասում, իրականում չկան, բացի այդ, ես չեմ լսել հարցերի պատասխանները, ինչպես են իրենք վերաբերում Ղարաբաղի հարցի լուծմանը, բացի ընդհանուր ձևակերպումներից Ղարաբաղի հարցի արդարացի լուծման կամ ղարաբաղցիները պետք է որոշեն իրենց ճակատագիրը, ոչինչ չասող բառեր, ես խոսքս բոլոր կուսակցություններին եմ վերաբերում, բացի մի կուսակցությունից, որը փաստորեն ասում է, որ պետք է բան հանու խաղաղության Ղարաբաղը հանձնել, դրա մասին ես չեմ ասում, բայց ընդհանրապես այդպիսին է, չկա տեսակետներ ընդհանրապես, որ ամենակարևորն է, ես կարծում Հայաստանում իր ողջ պատմության մեջ պատասխանատվության հարցը, ես հիշում եմ, որ մի հին արևմտահայ մեր ազգականներից էր Ֆրանսիայում, որը այդ ամբողջ ողբերգությունն անցել էր, եւ մի անգամ իր հետ խոսելուց Ֆրանսիայում իրեն հանդիպեց, ինքը ասաց այսպիսի մի խոսք, մենք ինչով ենք մեղավոր, թե կուս կարծ ընկել է, այսինքն հարցի անկման ժամանակ որևէ մեկը պատասխանատվություն չկրեց, այսինքն պատասխանատվության հարցը, ես շատ կուզենամ, որ որևէ կուսակցություն հարց բարձրացնի, որ գա իշխանության ինքը բարձրացնելու է բոլոր ձախողումների պատասխանատվության հարցը, սա երրորդը, մի ուրիշ կարևոր հարցի մասին, նախընտրական արշավը արդեն սկսվել է, Գևորգ Սաֆարյանին տվեցին 2 տարի, դատապարտեցին, հայտնի Արթուր Սարգսյան հաց բերողին նորից կալանավորեցին, ես կուսակցությունների արձագանքները չեմ տեսնում, ես ավելին ասեմ, եթե մեր կուսակցությունները իսկապես իրենց համար կարևոր է Հայաստանում ազատությունը, ես չեմ ուզում խորանամ մարդու իրավունքները, ես կարծում եմ, ինձ պետք է պահանջեին մինչև ընտրությունները բոլոր քաղբանտարկյալին ազատ արձակելը, որևէ խոսք չկա, եւ այս ամեն ինչը մենք պետք է անկախ ամեն ինչի, հա ժառանգությունը, բացի Ռաֆի Հովանեսյանի ժառանգությունից, կներեք, հա ես ինչ եմ ուզում ասել, հա լավ, կներեք թողներենից պատմանի համար, բայց հա, բայց ընդհանրապես պետք է ոչ թե բոլոր կուսակցությունները իրենց ընդդիմադիր համարող նույնիս բոյկոտ էին, քանի դեռ չեն ասել քաղաքապետը, ես այդ կարծիքին եմ, եւ հիմա մենք այդպիսի մի փաթեթ ենք մշակել եւ ուզում ենք բացահայտել նրանց, ես չեմ ուզում խոսել ընտրությունները դրա հետեւանքով արդար ազատ կանցնեն, դա լիի վայր խնդիր է, բայց գոնե եթե ոչ ամբողջ ժողովրդի համար, որոնք եւ ժողովրդի այն հատվածի համար, որոնց համար կարևորը փող վերցնելն է եւ չեն հետարկում, ով էլ գա մեկա լինելու արա ախպեր ջան, բան ես դրանց չեմ ասում, գոնե գիտակից մասի համար բացահայտվի կուսակցությունների իրական դեմքը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, կխնդրեմ ձեր դիտարկումները այս նախագծի հետ կապված։ Շնորհակալություն, կուզենայի անդրադառնալ նախաձեռնության, արդեն իմ ընկերները ներկայացրեցին մի քանի կողմերով, բուն իմաստը, որովհետև շատ կարևոր է հասկանալ, թե ինչու համար քաղաքացիական հասարակությունը որոշեց այս ընտրությունների ժամանակ այն ֆորմատով, որը մենք հանդես են գալիս, ըստ էության այսօրվա մամուլի ասուլիսով հայտարարում ենք այդ մեր գործունեության մեկնարկի մասին, ինչու համար է դա անհրաժեշտ, առաջինը, որ երևի թե իմ կարծիքով սա ամենա ոչ մրցակցային ընտրություններն է Հայաստանի պատմության մեջ, չկա մրցակցություն, մենք տեսնում ենք
ինչպես արդեն նշվեց, պալատական պայմանավորվածություններ, դաշինքներ, որոնք դեռևս չստեղծված նույնիսկ քանդվում են, ինչ-որ գործողություններ, շարժեր, բայց գաղափարի շարժ, դիսկուրս, բանավեջ, որպես այդպիսին չկա։ Շատ տարօրինակ է, երբ Հայաստանի Հանրապետությունը, մի երկիր, որը ունի լուրջ մարտահրավերներ, արդեն նշվեց Ղարաբաղի հարցը, լուրջ խնդիրներ Ղարաբաղի հարցից բացի նաև անվտանգության սպառնալիքներ և մարտահրավերներ, տնտեսական մարտահրավերներ, ես նկատի ունեմ ԵԱՏՄ-ի անդամակցությամբ պայմանավորված նաև ակնհայտ տնտեսական ուրեմն զարգացումների, տենդենցների ուրեմն կասեցումը, սառեցումը, արտաքին քաղաքականության լուրջ մարտահրավերներ, ներքին քաղաքականության լուրջ մարտահրավեր, արդեն նշվեց քաղաքբանտարկյանը, և չկա դիսկուրս։ Քննարկումը գնում է ոչ թե ով լավագույն առաջարկը կներկայացնեն, քննարկումը գնում է թե ով ում հետ կարող է միանալ։ Միանում են, հեռանում են, սիրում են, ատում են, կարծես այդ ամենը մեր հետ կապ չունի, իրապես մեր կյանքի բոլոր խնդիրների հետ կապ չունի։ Եվ մենք որոշեցինք, իհարկե դուք կարող եք ասել դա նոր չէր, իհարկե նոր չէր, բայց մենք գնահատեցինք այդ իրավիճակը, հասկացանք, որ դա իրապես զուտ մեխանիկական դիտորդություն իրականացնելը դա բավարար չէ, դա ամենաանհրաժեշտն է զուտ արձանագրելու համար ընտրական պրոցեսը, բայց դա բավարար չէ ինչու համար, որովհետև հանրության ակնկալիքները, հանրություն, որ ապրում այդ խնդիրների մեջ ու այդ խնդիրները կրողն է, չեն բավարարվում, և այստեղ մրցակցության հիմնական հնարավորությունը դա ներկայացնել հարցերը։ Սա մեկ, որի մասին նշվեց այդ մի շարք բնագավառներում։ Երկրորդը իրազեկումը, որտեղ հիմա լրատվական միջոցները գործի բերումով ստիպված են լինելու ներկայացնելու այն պրոպագանդան, այն տեղեկատությունը, որը կուսակցությունից գալիս է, կուսակցությունից այդ մեսիջները, որի մասին մենք խոսում ենք, չի եղնելու։ Լավագույն դեպքում լրատվական միջոցները կարող են հարցադրումներ անել այս կամ այն հարցի շուրջ, բայց դա բավարար չի լինելու։ Մեզ համար շատ կարևոր է, որ ընտրողը այդ հարցերի տեսակետից մոտենա, երբ որ իրենց մոտ կգան և ձայն կխնդրեն կամ ձայն կառնեն կամ չգիտեմ կուզենան նրանց բարեհաճությունը ստանալ ընտրազանգվածին իրենց կողմը վերցնելու։ Եվ մեր կարծիքով մենք այս ժամանական ընթացքը այն ամենահարմար ժամանակն է, որ կենսական նշանակություն ունեցող խնդիրների շուրջը հանրության հետ, ընտրողների հետ մենք քննարկենք։ Իհարկե կունենանք ոչ միայն մեր մոտեցումները և ոչ այնքան մեր մոտեցումները, այլ այդ հարցադրումների վերաբերյալ կուսակցությունների պատասխանները նաև ունենալով դրա շուրջը դիսկուրս կանենք, որ գնահատեն ոչ թե ով ա լավ տղա, ով շատ փող ունի, ով սիրուն դեմք ունի, ով օլիգարխա, օլիգարխ չի և այլն, այլ թե ինչ են առաջարկում, ոչ թե վերացական հասկացություններ, ընդհանրական ձևակերպ, այլ կոնկրետ լուծումներ, կոռուպցիան, ինչպես եք դուք նախատեսում, ինչ մեխանիզմով, կոնկրետ ինչ քայլերով ենթադրենք Վաղը Չմիսուրը վերցրեցիք իշխանական լծակները, քաղբանտարկյալների հարցը ինչպես եք լուծում, հենց այս պահին արդեն նշվեց, մարդու իրավունքների հետ կապված, դատական իշխանության հետ կապված, այսինքն ինստիտուցիոնալ են հարցերը, որոնք արդեն այնքան են մերկացած, որ որևէ շղարշով, որևէ կոսմետիկայով, որևէ բառակապակցությամբ, չգիտեմ, փիլիսոփայական կամ կեղծ փիլիսոփայական կարծիքով հնարավոր չէ սվաղել և հանրության այլ կերպ մատուցել կամ փորձել պատասխանատվությունից խուսափել, որի մասին խոսվում է։ Կան կոնկրետ հարցեր և այդ հարցերի վերաբերյալ ակնկալում ենք կոնկրետ պատասխաններ, բայց սա կլինի ոչ միայն քաղաքացիական հասարակության մի խումբ, թեկուզ 30 կազմակերպության և այլ նրանց կողմից հարցադրումներ, այլ մեր խնդիրն է այդ հարցադրումները ընկալվեն հանրության կողմից, մենք չենք ասում, որ հանրությունը չի ընկալում, այլ ձևակերպեն հանրության կողմից որպես պահանջ, այն կուսակցությունների առջև, որոնք գալիս են և ասում են տվեք մեզ իշխանություն։ Եվ հանրությունը իմանա այս անգամ, որ իշխանությունը հանձնելու կամ չհանձնելու այդ լիազորությունը իրականացնում է այդ կոնտեքստով, այդ խնդիրների առումով։ Եվ իհարկե պարզ եմ ասում, բավական մտահոգիչ է այն, որ այս մրցակցային
մրցակցության բացակայության պարագայում հանրության կողմից շատ անտարբեր վերաբերմունք կարող է լինել, անտարբերություն եւ շատ քիչ մասնակցություն այս ընտրությունների հետ կապված եւ մասնակցության ապահովման միակ գործիքները կարող են լինել շահագրգռությունը, հա, այսինքն դա նաեւ ընտրության որակը այդ առումով բավական լուրջ վտանգի տակ է։ Սա մարտահրավեր է մեր պետության համար, որտեղ առանց այն էլ ցածր վստահության պարագայում թույլ տալ, որ որակազրկել, ընդհանրապես բովանդակազուրկ դարձնել այս ընտրությունը, դա ընդհանրապես ամենամեծ, ուրեմն, հանցագործությունը կլինի դիտորդության հետ կապված, անկախ եթե կարելի է, պարոն Սակունդ, մի պահ ընդմիջեմ ձեզ, ամեն դեպքում այս նախագծի հետ կապված բովանդակային շահագրգռությունը, ինչի մասին դուք խոսեցիք, ի՞նչ մեխանիզմով է կանելու, այսինքն այդ ամբողջ տեղեկատվությունը պատասխանները ունենալու է քաղաքական կուսակցությունների կողմից, ենթադրվում է, եւ դա ինչպես է դա օգտագործելու, այլ ի՞նչ քայլեր ունենք, որ հանրությանը դա ներկայացվի եւ ասենք դա կիրառվի։ Ուրեմն պատասխան հարցաշարը, որը ուղարկվելու է կուսակցություններին, կա մշակված է հարցերը, շատ պարզ հարցեր են, ուղակի հարցեր, կան եւ փակ եւ բաց հարցեր, ամփոփելուց հետո նախատեսվում է հանդիպումներ մարզերում, այսինքն մարզային հանդիպումներ եւ տարբեր հանդիպումներին կլինեն տարբեր մարտիկ, հա, եւ նաեւ այդ հանդիպումներին պետք է նաեւ աշխատենք հրավիրենք կուսակցությունների, ուրեմն, ներկայացուցիչներին, որպեսզի իրենք հենց այդ բանավեճի կամ այդ դիսկուրսի ժամանակ, եթե կուսակցության ներկայացուցիչները մանավանդ որ 13 արդեն այդ տարածքներում, հա, ընտրական տարածքներում հայտնի են իրենց ցուցակները, խուսափեն գալ, դա շատ ուշագրավ փաստ կարող ենք արձանագրել, որովհետեւ դա կարևոր, ուրեմն, ցուցանիշ կլինի, ինչքանով են իրենք իրենց ընտրողների առջև, հա, պարտավորություն վերցնում հարցերին պատասխան տալու, եթե կգան, ուրեմն դիսկուրսը կլինի, ուրեմն հենց այն պատասխանների շուրջը, որը արդեն տարբեր կուսակցություններ տվել են, հա, այսինքն մենք ըստ էության փորձում ենք մրցակցությունը ձևավորել ընտրազանգվածի եւ կուսակցությունների միջեւ, այսինքն ով է լավագույնը, ուրեմն ապահովելու այդ պահանջարկը, որը մարդիկ ակնկալում են, եւ մարզային, ուրեմն, հանդիպումը ժամանակացույցը իհարկե հիմա ըստ էության մշակման փուլում է, որովհետև դեռ մինչև 16-ը կիմանանք, ուրեմն, նաև կուսակցությունների ընտրատարածքային ցուցակները եւ նաև համապետական, ուրեմն, այդ ցուցակները, որպեսզի վերջնական, ուրեմն, պատկերը ունենանք, եւ նաև իհարկե պատասխանները, որը մենք կուղարկենք եւ դեռ չեք կուղարկել, այսինքն հարցաշարերը ոչ, դեռևս մշակման փուլում է, ուզում ասեմ, սա բավական կլինի լայն կամպանիա դիտորդական առաքելության հետ կապված, ուղղակի ես ասեմ, քանի որ մենք, ուրեմն, իրազեկ քաղաքացիների միավորումը, Գորիսի մամուլի ակումբը եւ Մարտունի կանաց խորհուրդը անկախ դիտորդ այդ մի խումբ ենք ձևավորել, որի արդեն գործունեության կամ անելիքների եւ այլի մասին պարոն Յանուսյան ավելի մանրամասը կասի, մանավանդ որ արդեն վերջի, ուրեմն, Սեմյոնովկա համայնքում ընտրությունների ժամանակ այդ նոր, ուրեմն, տեխնիկական միջոցներ, եթե դա արդեն ծուտ տեխնիկական մասն է, հա, քվեարկության արդեն կիրարկման ժամանակ նաև դիտորդություն են իրականացնել, թե ինչ է ստացվել, ինչ չի ստացվել, իհարկե նույնիսկ եմ կրկնեմ, մեր հիմնական ասելիքը այս պահին դիտորդությունը չեն կան, դիտորդությունը դա ընդամենը դա տեխնիկական մասն է, դա այն նվազագույնն է, որ ոչ մի բան եթե չանես, էլի մենակ դա ասենք թե անելով, հա, կարաս ասես, թե ինչ որ ընտրություններ մա, բայց դա նույնիսկ պերկնեմ այն մտահոգությունը, որ կա այս ընտրությունների հետ կապված, մտահոգությունը բոլորին տեխնիկական բնույթի չի, ավելին ասեմ, այնքան էլ տեխնիկական բնույթի չի, ինչքան որ բովանդակային, որի մասին մենք կփորձենք մեր ջանքերը, չգիտեմ, հնարավորությունը ինչքան կհերիքի, ուրեմն ներս դնենք, որպեսզի հասցնենք, հա, մեր ժողովրդի հետ օգտագործելու այս հնարավորությունը։ Հետո կներեք մի բան էլ, շատ կարևոր այդ ռոպագանդիստական միա եղջյուր հատվածային այդ տեղեկատվության հոսքից դուրս մնալ։ Հա, որտեղ ամեն մեկ ասելով դա, ես եմ, նայն մյուս ասելով, ես եմ եւ այսեղ այս խճճված կամ ասենց ասեմ ապակողնորոշող տեղեկատվությունների դաշտում պետք է կարողանալ, ուրեմն, այն տեղեկատվությունը ներկայացնել, առանց որի այդ մնացած ասասները որևէ բովանդակություն եւ նշանակություն, ուրեմն, չեն կարող ունենալ։ Սա է իմ խնդիրը։
Շնորհակալություն նաև ձեզ։ Պարոն Հոգտանյան, կխնդրեմ ձեզ ներկայացնել Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի և նաև ձեր գործընկեր կազմակերպությունների հետ համատեղ առաջիկա ընտրություններին ընդհանուր իրականացվելի քայլերը, մասնավորապես քաղաքացի դիտորդ նախաձեռնության հետ կապված, և որքանով տեղյակ եմ, նաև ևս երկու հա ծրագրեր եք իրականացնելու՝ վարչական ռեսուրսի չարաշահման մոնիտորինգ և ընտրական թվերի էլեկտրոնային մոնիտորինգ։ Խնդրեմ ներկայացնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախքան այդ հիմնական այդ երեք ծրագրերի նկարագրելը, ես դրանց շատ չեմ անդրադառնալ, ավելի կարճ կանդրադառնամ։ Ես էլ մի քանի նկատառումներ այս նոր բաղադրիչի, որ մեր ուրեմն հասարակական կազմակերպությունները ուզում են այս անգամ իրականացնել, բնականաբար նախորդ ընտրությունների ժամանակ այս նմանատիպ ծրագրերի իրականացումը և նաև այս անգամ ինչպես այդ մոնիտորինգը և դիտորդությունը, որ իրականացվելու է, ընդ որում աննախադեպ մասշտաբներով, այստեղ շատ կարևոր է, որ իսկապես հասկացվի նաև ընտրողի վարքագիծը և դա փոփոխվի։ Մենք տեսնում ենք, որ ներկադրությամբ առայժմ այդպիսի գաղափարական պայքար, դիսկուրսի, այսպես ասած, հարցեր փաստորեն չեն առաջ քաշվում։ Եվ սա բավականին տխուր իրողություն է, եթե չհաշվենք միակ երևի ներկադրությամբ այդ դիսկուրսի, պոտենցիալ դիսկուրսի ուրեմն հարցը, դա Լեռնային Ղարաբաղի խնդիրն է, որը որոշ չափով կարող է դառնալ դիսկուրսի առարկա, մնացած հարցերը սոցիալ-տնտեսական, քաղաքական, աշխարհաքաղաքական, ներքին քաղաքականության, կոռուպցիա և այլ այդ հարցերը կարծես թե դուրս են մնում դիսկուրսից։ Եվ դա բնականաբար կհանգեցնի այն իրողությանը, որ ընտրողը ուղղակի իր գոյությունը այս հասկացություն, ընտրողի վարքագից, և անգլերեն electoral behavior, այդ վարքագիցը պաստորեն գնալով ընտրությունից ընտրություն ավելի պրիմիտիվանում է, և այդ պրիմիտիվիզացիայի հիմքում նաև ընկած է այն, որ այդպիսի ծրագրեր, այդպիսի գաղափարներ, դիսկուրսին արժանի գաղափարներ չեն առաջադրվել այսքան տարիների ընթացքում, երբ որ բացում ես ծրագրերը դեկլարատիվ ինչ-որ հայտարարություններից այն կողմ դրանք չեն գնում, չկա կոնկրետ այն քայլերի հերթականություն, այն ռազմավարությունները, որոնք տվյալ կուսակցությունը առաջարկում է, ինչպես կանի, չկա այն ռեսուրսների գոնե մոտավոր հաշվարկը, թե ինչ ռեսուրսներով է նա մտադիր այդ քայլերն իրականացնել, և այդ պայմաններում բնականաբար ընտրողը պետք է որոշի, լավ, եթե ես ասենք, թե այս կուսակցությանը, ասենք իշխող կուսակցությանը չընտրեցի, բա մյուսները գնամ, մյուսներն ինչ են առաջարկում, որ ես ընտրեմ, սա շատ վտանգավոր մի երևույթ է, որը եթե այսպես ասած էքստրապոլացնենք, շարունակենք դեպի ապագա, դա կարող է բերել իսկապես միակուսակցական համակարգի, ընդ որում միակուսակցական հենց ընտրողի այս հոգեբանությամբ, այսինքն ընտրողը, երբ որ գա այն եզրակացության, որ իսկ ինչու ես պետք է այլ կուսակցություններին ընտրեմ, հաջորդ հարցը կարող է լինել, իսկ այլ կուսակցություններ պետք են, թե ոչ, ընդհանրապես Հայաստանին, որովհետև այս հոգեբանության շարունակությունը դա է դառնալու, որ իսկապես մենք արդեն գալու ենք ընտրողի միակուսակցականության այդ հոգեբանությանը։ Սա է, ես համարում եմ շատ վտանգավոր մի երևույթ, և այս ջանքով մենք փորձում ենք առաջինը կուսակցություններին հասկացնել, որ գիտեք, եթե դուք այսպես շարունակում եք, շատ բնական է, որ ամեն ինչ ավարտվելու է միայն նրանով, որ և նախորդ ընտրությունների փորձը ցույց տվեց, եկեք հիշենք 95 թվականից մինչև այսօր, ընդդիմադիր կուսակցությունները, ովքեր մասնակցում էին, ասենք ԱԺՄ-ը, ԱԻՄ, որտեղ են նրանք հիմա, 95-ին հիմնական ընդդիմադիր ուժեր էին, ազգային միաբանություն,
ՀԺԿ-ը եւ այլ կուսակցություններ, որոնք ոչ միայն կամ նույնիսկ Կոմկուսը, որ ինչ-որ գաղափարախոսություններ ներկայացնում, հիմա որտեղ են, ոչ միայն որտեղ տեր չեղան իրենց ձայներին, այլև չառաջադրեցին ժամանակին համահունչ այնպիսի գաղափարներ, որոնք կդառնային այլ ընտրանքային եւ փողոց դուրս կբերեին ընտրողին։ Սա ես իհարկե, եթե գործը հասնում է դրան, այո, ես չեմ ասում անպայման պետք է դրան գնալ, բայց եթե գործը դրան հասնի, պետք է, այո, դա փողոցային պայքար չէ, դա արդեն ուրիշ բանն է, շատ լավ, և եթե մենք կարճ արդեն մյուս ծրագրերի մասին, ունենալով նաև այս բաղադրիչը, մյուս ծրագրերից հիմնականում դա քաղաքացի դիտորդ նախաձեռնությունն է, որը այս անգամ մոտ 1500-1800 տեղամասում դիտորդություն կլինի, արդեն մոտ 3600-3700 դիտորդ ներգրավելով, մոտ 400-500 ընդվորում Սփյուռքից կլինեն և 150 դիտորդ Վրաստանից, սա է այդ նախաձեռնության մեջ, բացի մեր կազմակերպությունից, նաև իրավունք Եվրոպան է մտնում, և Գյումրու ժուռնալիստների ասպարեզ ակումբը։ Սա ուրեմն դա կար հանրաքվեի ժամանակ, և սա կշարունակվի նաև այստեղ, բա այս ընտրությունը։ Այո, այդպիսի ուրեմն, այդպիսի ամբողջ չէ, բայց 1500-1800 պլանավորվում է ծածկել, դա դիտորդությունը, և դրան ավելացրած ևս երկու ծրագիր, դա ընտրական թվերի էլեկտրոնային մոնիտորինգի ծրագիրը, որ 2012-ից իրականացվել է, այս անգամ էլ իրականացվի, դա ընտրական թվերի այդ հատուկ մշակված ծրագրով վերլուծությունն է, տեղամաս առ տեղամաս, նախապես հիմա, ասենք, երբ որ ընտրացուցակները հրապարակվեն, այս անգամ մենք ավելի շեշտը կուզենայինք դնել ոչ թե ոստիկանության անձնագրային բաժանմունքի հետ այս, այսպես ասած, վիճաբանությանը, թե այսքան ընտրող կա, այսքան տոկոս են կազմում, նորից երևում է, որ 100%-ին մոտ են ընտրողները բնակության, բայց մենք չենք մտադիր, դա ավելի շատ հենց այս նույն կուսակցությունների, որքան նրանք ռեսուրս ունեն, առաջարկել օրինակ, որ նայեք, ասենք, մենք ունենք հասցեներ, որտեղ 10 և ավելի, նույնիսկ մեծ թվով ընտրողներ կան ըստ հասցեների, կարող են նրանք, եթե իսկապես լուրջ ուզում են պայքարել, այս հարցերը իսկապես լուծել և մանավանդ հիմա, որ ընտրացուցակները հրապարակվում են, դա ավելի հեշտ կլինի անել, դա մեկ, ընտրությունների ժամանակ քվեարկության արագության, մասնակցության այդ վերլուծությունները և քվեարկությունից հետո անճշտությունների ուրեմն հաշվարկները, որոնք ազդում են փաստորեն արդյունքների վրա, սա մեկ, և մյուսը դա վարչական ռեսուրսի չարաշահումն է լինելու, դա արվել է 2007-2012-2013 թվականի ընտրությունների ժամանակ, դա կա ուրեմն այսպես կոչված արդարության նախաձեռնություն այդ ժամանակին հրապարակված, այժմ կարծես մոդիֆիկացվել է, և այդ ուրեմն մեթոդաբանությունը, որը կիրառվեց այդ տարիներին, այս անգամ էլ կկիրառվի, բացահայտելու հիմնականում, ասենք, պաշտոնատար անձանց կողմից, այդ ինչ չարաշահումներ են հնարավոր այս նախընտրական քարոզության ժամանակ, սրանք հիմնական մեր ուրեմն աշխատանքները կլինեն։ Շնորհակալություն, մենք ընտրությունների հետ կապված ըստեյության մի քանի առանցքային ուղություններով ենք աշխատում, մեկը դա ինչպես պարոն Սաքունցը ասեց, գործընկեր կազմակերպությունների հետ միասին անկախ դիտորդի շրջանակներում իրականացնելու ենք դիտորդական առաքելություն, ընդ որում դրա մեջ մտնում է ոչ միայն կարճաժամկետ, այլ նաև երկարաժամկետ դիտորդական առաքելություն, որը կլինի Հայաստանի բոլոր մարզերում։ Մենք նախատեսում ենք, որ կծածկենք 200 ընտրական տեղամասեր և նաև կունենանք շրջիկ խմբեր, ու ես ասեմ, որ կա արդեն նախնական պայմանավորվածություն այն մասին, որ հասարակական կազմակերպությունները, որոնք և այն դիտորդական կազմակերպությունները, թիմերը,
որոնք որ հանրության կողմից ըստ էության համեմատաբար հարգանք են վայելում եւ վստահություն իրար միջև բաշխելու են տեղամասերը։ Այսինքն ըստ էության մենք փորձելու ենք այնպես անել, որ նույն տեղամասում չլինի օրինակ քաղաքացի դիտորդի եւ անկախ դիտորդի ներկայացուցիչ, որպեսզի այդ կերպ առավելագույն թվով տեղամասեր ծածկենք։ Նախատեսվում է նաև այլ համագործակցության եզրեր, որի մասին բայց երևի մենք մի քանի օրից կխոսենք, երբ որ արդեն ավելի հստակ լինի այդ հարցերը։ Հաջորդը, ինչ որ մենք պլանավորում ենք, դա SUTM կայքի միջոցով, որը հիմնականում տենց այսպես կոչված fact checking journalism, այսինքն ստուգում է հայտարարությունները, հրապարակումները, դրանց ճշտությունը։ Այդ կայքի միջոցով հետաքննելու ենք, թե այժմ արվող նախընտրական խոստումները, հայտարարությունները, թե նախկինում արված հայտարարությունները նախորդ ընտրությունների ժամանակ, թե որքանով են դրանք կատարվել, որքանով դրանք չեն կատարվել, ինչպիսին է ընտրություններին մասնակցող կուսակցությունների եւ հիմնական առանցքային դեմքերի անցյալը, հա, որի մասին միգուցե այդ մարդիկ չեն ցանկանում շատ բարձրաձայնել, հա, որպիսի ընտրողների որոշումը գոնե ընտրողների այն հատվածի, որը առավել ակտիվ է, լինի ավելի օբյեկտիվ փաստերի վրա հիմնված եւ ապատեղեկատվության ծավալը նվազագույնի հասցվի այս մասով։ Բացի այդ, մենք նախատեսում ենք նաեւ տեսանյութերի, տեսանյութերով եւ աուդիոնյութերով արշավ իրականացնել, որով ընտրողներին հասցնելու ենք մի քանի մեսիջներ։ Իհարկե դրա մեջ մտնելու է նաև ընտրակաշարքի անթույլատրելիությունը եւ այլն, բայց մենք նաև փորձելու ենք բացատրել այս ընտրությունների կարեւորությունը, որովհետեւ պարզվում է, որ մարդիկ դա դեռ այդքան էլ չեն հասկանում, մարդիկ անգամ կան մարդիկ, ովքեր կարծում են, որ նախագահական ընտրություններ են լինելու հաջորդ տարի, հա, ու զարմանում են, որ դա այդպես չի։ Հա, մարդկանց բացատրենք, որ սա է ամենակարևոր ընտրությունը առաջիկայում, որ ընտրությունը քաղաքական է, որ իրենք ոչ թե պետք է ընտրեն իրենց, չգիտեմ, ընտրական տարածքի մարզի կամ Երևանի հատվածի լավ տղաներին, որոնց որ ավելի շատ են հարգում, այլ պետք է ընտրեն այն կուսակցություններին, որոնց որ կցանկանան վստահել երկրի իշխանությունը առաջիկա 5 տարում։ Սա շատ կարևոր մեսիջ է, որը մենք պետք է հասցնենք ընտրողներին։ Եվ նաև մենք մտադիրենք ընտրողներին բացատրել վերահսկվող քվեարկությունից խուսափելու մեթոդները, ինչպես, չգիտեմ, խուսափել կարուսելից, ինչպես խուսափել տարբեր տեսակի վերահսկողությունից, ինչպես ստուգել, թե արդյոք ձեր, չգիտեմ, երկրում բացակայող հարևանը քվեարկել է, թե չի քվեարկել իր փոխարեն, հա, այսինքն սա լինելու է մի լայնածավալ արշավ, որը նախատեսվում է ի տարբերություն այլ ծրագրերով մեր հրապարակող տեսանյութերի, մենք այս տեսանյութներն ու աուդիո նյութերը հրապարակելու ենք ռադիոկայաններով, հեռուստատեսություններով, այսինքն օգտվելու ենք նաև վճարովի գովազդի ծառայություններից եւ փորձելու ենք հասնել այն ընտրողներին, որոնց որ սովորաբար մենք չենք հասնում, հա, այն, չգիտեմ, ինչ որ խուլ գյուղի տատիկ պապիկին անգամ փորձելու ենք հասնել, կոպիտ ասած։ Ես փորձեմ նաև խոսելով երեկվա մեր դիտորդության մասին նաև այս հարցին անդրադառնալ։ Մենք հիմա մշակում ենք մոտեցումներ, այսինքն հիմնական մոտեցումը այն է, որ տեղամասում պետք է նստեն դիտորդներ առավոտվանից մինչև երեկո, եւ այդ կերպ տեղամասը դառնում է ավելի չակերտավոր, անվտանգ, ավելի վերահսկելի։ Բայց քանի որ լինելու են նոր տեխնոլոգիաներ նաև, մենք հիմա քննարկման փուլում ենք, թե ինչպես տեղամասում դիտորդների ընտրվող խորհուրդները, առաջադրանքները, ինչպես դրանք պետք է վերամշակել։ Ես օրինակի համար ասեմ, նաև 3 Հայաստանի 2 համայնքներում փորձարկվեց այդ նոր էլեկտրոնային գրանցման սարքերը։ Մենք օրինակ մեր դիտորդական առաքելության հիմնական, հա, core staff-ով, այսպես ասած, 15 հոգով այդ Սեմյոնովկայում դիտորդություն իրականացրեցինք, որի ժամանակ տեսանք բազմաթիվ մտահոգիչ երևույթներ կապված էլեկտրոնային գրանցման սարքերի հետ։ Դրա մասին քիչ անց երևի համատեղ
հաղորդագրություն կտարածվի, բայց ես ասեմ, որ մեր դիտորդները նկատեցին, որ նույն անձը կարողացավ երկու անգամ էլեկտրոնային գրանցման սարքով գրանցվել, որ էլեկտրոնային գրանցման սարքերը ընթերցեցին անձնագրի պատճեն, հա, այն ընդունելով անձնագրի տեղ եւ այլն։ Եվ մի շարք խնդիրներ մենք տեսանք, որոնք հույսով ենք, որ կլուծվեն միջև ընտրությունները, որովհետև եթե էլեկտրոնային գրանցման սարքը պետք է թույլատրի կրկնակհվիարկություն, ապա ինքներդ եք հասկանում, հա։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ուղղակի օրինակի համար ասել, որ հենց այս պահին ուրեմն մարդիկ աշխատում են, եւ ես կարծում եմ այսօր հրապարակումը կլինի Ռաֆի Հովանիսյանի նախկինում Վարդան Օսկանյանի եւ Սեյրան Օհանյանի հասցեին կամ մասին արված հայտարարությունների վերաբերյալ։ Օրինակի համար ասում եմ, այսինքն մեր համար իրականում մեր համար տարբերություն չկա, մենք չենք փորձում խորանալ, թե մենք վերահսկում ենք ընդհանուր դաշտը։ Շնորհակալություն։ Եթե կան հարցեր, խնդրեմ համեցեք ներկայացեք եւ ուղեք հարց։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Մարիաննա Գալստյան։ Հարցս այսպեսին է. Ընտրություններից առաջ ընդդիմության եւ իշխանության այսպես ամենակնարկվող թեմաներից մեկը դա տեսախցիկների հարցներ, նաեւ 4+4+4-ում էր դա շատ ակտիվ քննարկվում եւ այդ հարցը կարծես թե լուծվեց։ Բայց արդյոք սա համարում եք երաշխիք, որ տեսախցիկների տեղադրումով կլուծվեն ընտրությունների, ընտրախախտումների հետ կապված բազմաթիվ հարցեր, որ մինչև այս ունեցել ենք։ Շնորհակալություն։ Գիտեք, երաշխիքները, երեք Թուրքմենիայում տեղի ունեցան նախագահական ընտրություններ։ Կարող եք բոլոր տեղամասերում դնել տեսախցիկներ եւ որևէ կեղծիք չտեսնեիք։ Կարող ենք ասել, որ Թուրքմենիայում ազատ արդար ընտրություններ եղան։ Երբ որ Հայաստանի իշխանությունները համաձայնվեցին տեսախցիկներ տեղադրելուն, կարծես թե համաձայնվեցին, ուրեմն նրանք այդտեղից ենթադրվում է, արդյոք հոգեբանությունը փոխվել է նրանց եւ նրանք մտածում են, որ կարող է պատահի ընտրությունների արդյունքում իրենք իշխանությունից հեռանան։ Եթե դուք հավատում եք, ես չեմ հավատում դրան։ Ուրեմն նրանք մտածել են այլ մեխանիզմ։ Եվ որն է այդ մեխանիզմը, որ ձգտել են 95 թվականից մինչև հիմա, երբ կիսահաջողության հասել են, բայց վերջնական հաջողության չեն հասել, որ հնարավորին է այնպես անել, որ ընտրական տեղամասերում կեղծիքների չերևան, դրսում լինի ամեն ինչը, կաշարքով եւ այլն, բայց չնայած այդ ամբողջ իրենց չարչարանքներին մեկը չի ստացվել։ Հիմա կարծես թե ավելի վճռական են տրամադրված, եթե մտածում են տեսախցիկներ տրամադրել։ Բայց եթե ինչ-որ մի պահ պարզվի, որ ձայների չի երիկում, տեսախցիկները կպչանան, լույսը կանջատվի, տեսախցիկների առաջ կսկսեն ինչ-որ բաներ, կեղծիքներ, բայց հենց առաջ կսկսվի, հետո երբ որ ողոք լինի դիտորդների կողմից եւ այլն, այսպես եղավ, այսպես, ես որևէ պաշտոնյա եմ, պատահական պաշտոնյա պատկի, ժամանակին դիմել եք իրավապահ մարմիններին, պետք է դիմել եւ իրավական գործընթացով քաղաքական սա չի, իրավական արձի, եթե կան կեղծիքներ դիմեք։ Եվ դուք դիմում եք իրավապահ մարմիններին, իրավապահ մարմինները անկախ են, չէ՞ Հայաստանում։ Ես վերջացրեցի հարց։ Մենք հիմա հարցը տալիս ենք, որպեսզի դուք պատասխանը լսեք, թե դուք արդեն պատասխանը գիտեք։ Եթե եկեք այդ տարբերակով չգնաք ակնհայտ ճշմարտությունները վերահաստատելու, հա, ուղղակի իրենց փաստարկները հենց հիշատակենք իրենց դեմ։ Գեներալ Մավելն ասում է, մուշնելա չակուշնելա մեխնելա իրան ձեռքը։ Հիմա այդ չակուչի եւ մեխի պատմությունը, դրան նպաստող գործոնները փոխվել են, չեն փոխվել։ Ուզում եք տեսախացիկ, ուզում եք տեզերական արբանյակներից նկարահանող սարքերով եւ այլն, հա։ Ժողովուրդ ջան, շան գլուխը այդտեղ է թաղված։ Շան գլուխը թաղված այնտեղ, որ չկա այլ ընտրանք, հա։ Մարդիկ քաղաքացիներին պետք է, ոնց ասեմ, ավելի հարգել։ Մեր քաղաքացիներ, եթե ունեն ընտրության, այլ ընտրանքի կամ ընտրության հնարավորություն, ես ձեզ վստահեցնում եմ, ոչ մի ձևի օլիգարխ, իրա, չգիտեմ ինչերով, փողերով, ոչ մի ազդեցություն չեն կարող ունենալ։ Չկա այդ այլ ընտրանքը։ Եթե մեզ տան այլ ընտրանք, հասկանում եք ինչ եմ ասում, այլ ընտրանքը իր ամբողջ կողմ
համակողմանի ես նկատի ունեմ, ոչ թե միայն ասենք թե ժողովրդի դժգոհություն զննելով ասենք թե փողոց դուրս գան ու հետո չգիտեմ խաղանեն հետո գնան առևտուրանեն ու ժողովուրդը բանանի նույնիսկ հիաստափի գնա, հասկանում եք չէ՞ ինչի մասին է խոսքը, եկեք այդ տեսախցիկները բան Ռուսաստանի դաշնությունում չեք օրը ցերեկով լցոնում է կատարվում նկարում է արջի ծառայությունը Հա, արջի ծառայությունն է իրապես, այ դրանց պետք է իրանք հայտնաբերեն, հետո չգիտեմ ինչ անեն, բայց եկեք այդ մենք էլ այդ խաղի մեջ չմտնենք, հասկանում եք, չէ՞, հարցադրումներ եկեք ուղղենք, ոչ թե ինչ-որ արդեն ակնհայտ ճշմարտությունները վերահաստատելու ճանապարհով, այլ իրապես դիսկուսիան, որովհետև մենք դիսկուսիան չենք ծավալի այդ դեպքում, մեր խնդիրը դիսկուսիան ծավալելն է, բանավեճ մտքի պայքար, հա, լուծումների, իրավիճակների դուրս գալու, ես այդ հարցերը պետք է ուղղել իրանց, ի դեպ ասեմ, մենք նաև լրագրողներից մեծ ակնկալիք ունենք, ձեզ համար էլ նաև ձեր հետ էլ համագործակցելու, հա, դաշտ ունենք, այն հարցադրումները, որ մենք կցանկանայինք, որ ձեր կողմից նաև հնչեցվի, նաև այս բանը կա, մտահոգությունը կա, այս ցանկությունը կա, իհարկե ես հասկանում եմ լրատվական միջոցների վիճակը, քաղաքականությունը, շահերը եւ այլն, բայց եկել այն մի վիճակի, որ արդեն կներեք, մենք էլ խաղ անելու, խախտալու ռեսուրս չունենք, ոչ միայն ապրիլի 2-ն է կարևոր, այլ ապրիլի 2-ից հետո ո՞նց է լինելու, լավատես մասին մտածենք, ապրիլի 2-ով չվերջացավ, իր ուրիշ իմաստով չվերջացավ, իրանք ասում են ապրիլի 2-ից հետո այն իմաստով, որ դե մենք իրար աչք ենք տեսնելու, երես ենք տեսնելու, հարցեր ալինելու եւ այլն, բայց մեկ այդ հարցերի լուծման ընդհանրապես հնարավորությունը պետությունը չի ունենալու, այս դրա մասին եկեք ավելի շատ մտածենք, տեսախցիկների հետ կապված, տեսեք, ես չեմ բացառում այն սցենարը, որ ընտրակարգի հետ կապված, ընտրակարգի շնորհիվ հնարավոր լինի իշխանությունների վերարտադրում առանց տեղամասերում կեղծիքների գնալու, հա, բայց այդուհանդերձ, գիտեք, եթե ես ուզենամ ընտրական տեղամասում ինչ-որ հանցագործություն գործեմ, ասենք լցոնում անեմ, թվանկարչություն անեմ, մարդ ծեծեմ, առաջի գործողությունը ինչ-որ ես կանեմ, սովորական մկրատով կկտրեմ տեսախցիկի լարը, որտեվ իրավական տեսանկյունից տեսախցիկի լար կտրելը հանցագործություն չի, տեսախցիկի լարը կտրելը հանցագործություն չի եւ տեսանկարահանման տապալումը ի հեճուկս մեր քաղհասարակության պահանջորը հրապարակվեց անցյալ տարվա մարտին, տեսանկարահանման տապալումը հիմք չէ տեղամասում քվեարկության արդյունքները կասկածի տակ դնելու համար, հա, դրա համար տեսախցիկ, իհարկե լավ է, որ տեսախցիկները կան, ավելի լավ չեղած տեղից բողկնել է միրգ, բայց մեծ հույսեր կապել տեսախցիկների հետ պետք չի, շնորհակալ։ Նախաձեռնությունը հենց միտված է նրան, որպիսի քննարկումները տեխնիկական վերահսկողության դաշտից քաղաքացիական դաշտին բերեն նաև բովանդակային դաշտ։ Եվ հիմնականում կուզեի, որ գոնե նախընտրական ժամանակահատվածում ամբողջ գոնե լրատվական դաշտը փորձեր բովանդակային հատվածին ուշադրություն դարձնել, որովհետև եթե մենք ուղենք մեր հայացքը միայն տեխնիկական վերահսկողությանը, ուղղակի արձանագրողներ կդառնանք, իսկ քաղաքացիական հասարակությունը նաև մտքեր առաջացնող և մտքեր թելադրող, նաև պրոցեսներ հրահրող է։ Եկեք նաև այդ ուղղությամբ դիտարկենք քաղաքացիական հասարակությանը, և միևնույն ժամանակ լրատվական դաշտին կուզեի կոչ անել, որպեսզի ավելի ուշադիր լինեն այդ հարցադրումներին և փորձեն նաև այդ բացահայտումները տեսնել, թե ինչպես են պատասխանում, օրինակ, նույն դաշինքում ընդգրկված տարբեր կուսակցությունների ներկայացուցիչները նույն հարցին, օրինակ, արդյոք տեսնում եք սոցիալական անարդարություն երկրում, մեկը կարող է նույն դաշինքում ընդգրկված կուսակցությունների անդամներից մեկը ասել, չենք տեսնում, մյուսը տեսնում ենք եւ այլն, եւ դա արդեն կցույց տա այդ դաշինքների կազմման զուտ տեխնիկական կամ զուտ պալատական պայմանավորվածությունների, այլ ոչ գաղափարական միասնության բնույթը։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է, որպեսի լրատվամիջոցներն է այսօր ընկալեն, պատկերացնեն, թե ինչ պրոցես ենք մենք սկսում, և հենց այդ ուղղությամբ ավելի շատ աշխատանք տանեն, քան տեխնիկական դիտորդության, որը այսքան տարիների ընթացքում շատ կարևոր բացթողումներ և շատ կարևոր խնդիրներ է արձանագրել, բայց փոփոխություն այդպես էլ չի մացրել։ Ներողություն Զարուհի, այսինքն հարցաշարերը դուք ուղղելու եք քաղաքական կուսակցություններին առանցին առանցին և ոչ թե ասենք դաշինքին։
Այո, քաղաքական կուսակցություններին, դաշինքները այդտեղ շատ հետաքրքիր է լինելու, թե ինչպես են այդ դաշինքները ի վերջո ձևավորվել։ Եթե կուսակցությունները տարբեր պատասխաններ ունեն այդ հարցերին, թե ինչպես են պատկերացնում Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Եվրասիական տնտեսական միությունում, թե արդյոք պատկերացնում են եվրոպական տիրում, արդյոք պատկերացնում են, որ Ղարաբաղյան հարցը պիտի լուծվի խաղաղ բանակցային գործընթացներով, հողերի խնդիրը ինչպես պետք տարբեր կուսակցություններ տարբեր պատասխան են եւ պարզվի որ նրանք գտնվում են միևնույն դաշինքում ինչպես ենք մենք դրան ընդհանրապես ինչ ռեակցիա ենք ունենում գտնվում են մեկ դաշինքում կարող է հայտնվել այո եւ կդառնա Վարուժանի ասած մեկ կուսակցական համակարգի պահանջարկը որը փաստորեն որևէ տարբերություն չունի գաղապարապես շնորհակալություն հարց խնդրեմ ներողություն եթե կարյան ներկայացեք հիմա փոխանցում եմ Ազատություն ռադիոկայան Տաթևիկ Լազարյան։ Հիմա կարծես թե ժողովուրդն էլ քաղաքացիներն էլ ինչ որ առումով ինտուիտիվ առումով հասկանում են, որ այստեղ բովանդակային խնդիր չկա եւ ձեր ասած այդ պալատական ինչ որ խաղերն են, հա։ Դուք դրան հիմա կարծես թե ձեր հարցերով չեք վախենում, որ կհաղորդեք նաեւ բովանդակություն այն առումով, որ քաղաքական գործիչները, կուսակցությունները շատ լավ կարողանում են ներկայացնել բառերով տեքստի վրա իրենք ինչ տեսլականներ ունեն եւ չգիտեմ բարձր բառեր ասել եւ հետո դրանք չիրագործել։ Օրինակ, բերեմ, եթե մենք նայում ենք սահմանադրական փոփոխությունների այդ հանրակրվեի ընթացքում Սերժ Սարգսյանի ելույթը, թեկուզ իշխող կուսակցությունում փոփոխությունների մասին, որ մենք պիտի փոխվենք, պիտի նորովի լինենք, չգիտեմ ինչ եւ այլն նման բարձր բառեր եւ տեսնում ենք իրենց ներկայացրած ցուցակը, որտեղ դարձյալ այդ նույն դեմքերն են։ Հիմա իմ հարցը սա է, արդյոք մտավախություն չունեք, որ ստեղծելով նաեւ այդ բովանդակությունը ավելի շուտ կարծես թե այն կստեղծվի ոչ թե բովանդակություն, այլ բովանդակության պատրանք, որը կլինի աջակցող բան իրենց, այսպես ասեմ։ Շատ լավ հարցեր եւ ասեմ, եթե մենք քննարկում ենք հարցաշարը, ամեն մի հարց, երբ որ թվում է թե բավականին լավ հետաքրքիր հարց է, իսկապես պետք է պատասխանեն կուսակցությունները, անկեղծ ասած մեկ եմ տասում եք, ես հիշում եմ քանի անգամ եղավ, ասի հիանալի հարց եք տվել իրենց պատասխանելու համար, այնքան կլողան, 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 կջրեն եւ այլն եւ այլն, եւ փորձել ենք այնպես անել, որ հնարավորինս այնպես անել, որ հարցերը լինեն հստակ, դրա համար պատահական չէ, որ ասենք, որ փակ հարցեր շատ կան, օրինակ Հայաստանում քաղաքապատրկելները կան թե ոչ, այո կան ոչ, մենք ունենք այդպիսի հարցաշար, նաև գուցե մի հատ էլ մենք կնայենք եւ ձեր ասածը եւս հաշվի կառնենք, մի հատ էլ կնայենք, որտեղ դրա մասին մենք խոսել ենք, եթե լինեն այդպիսի հարցեր, որ մի հատ հիանալի հնարավորություն է տալիս նրանց լողալու այդ ամպի մեջ, այդ հարցերը հանելու ենք, այդ այնպես որ մենք դա մտածում ենք եւ իմ կարծիքով դերևս մշակելու տեղ կա, շատ ճիշտ եք ասում։ Նայեցեք, բացի այդ, ասենք դրանից հետո ինչ տեսքով է դա հրապարակվել, այսինքն ինչ որ վերլուծություն լինելու է, թե պարզապես, այսինքն իրենք էսեին ասում, իսկ ոչ, վերլուծություն է լինելու եւ մենք նույնիսկ մտածում ենք այսպես, այդպիսի նախնական հարց կա, որ իրենց հարցերի պատասխանները եւ իրենց կուսակցական ծրագրային ծրագրերը, որ լինելու են, հավանաբար լինելու են, դրանք համեմատելու ենք նաեւ, այդ համեմատական վերլուծությունն էլ է լինելու հրապարակային։ Շնորհակալություն։ Եթե չկան հարցեր այլևս, հարգելի գործընկերներ, մի հատ հարցել եմ, ես ուղղակի կուզենայի ընդհանուր գնահատական լսել, այս ընտրությունները ինչպիսին են լինելու ձեր տպավորություններով, այսինքն այն բոլոր փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել ընտրական օրենսգրքի, նոր ընտրակարգ եւ այլն, դա ինչ զգացողությունները ձեր մոտ առաջացնում են առումով, որ պատրաստվենք ինչ որ ավելի վատի, թե ավելի լավի։ Դուք, այսինքն, ո՞նց է տրամադրվածությունը քաղհասարակության ավելի… Ես տրամադրությունները չքցելու համար չեմ խոսում, չեմ պատասխանում։ Ուրեմն, եկեք սկզբից հենց ամնից ցայտուն հարցի վրա ուշադրություն դարձնենք։ Նշանակվել է ընտրությունները ապրիլի 2-ին, ինքը արդեն իսկ օրը, ոչ թե որ պատերազմական գործողությունների դա, ինքը հակասահմանադրական է,
պետք է նշանակվեր ապրիլի 22-ից մայիսի 2-ի տիրույթը։ Եվ այս հարցը ունի ոչ թե ձևական, այն որի մասին խոսում են, շատ բովանդակային, որտեվ ապրիլի 2-ից մինչև ապրիլի 22-ը ծնվածները, որոնք դառնում են 18 տարեկան, զրկվում են քվեարկությունը իրացնելու հնարությունից։ Այսինքն ընտրողների ընտրական իրավունքը ապրիլի 2-ից 22-ը, բոլոր նրանք, որոնց 18 տարին լրանում են, զրկվում են, չէ՞։ Որտեղ տիրույթը պետք է լինի ապրիլի 22-ից մայիսի 2-ի բանը։ Այս հարցը որևից է կուսակցություն չի բարձրացնում։ Ճիշտ է, ՀԱԿ-ը նախաձեռնեց ինչ-որ ստորագրավ, բայց ստորագրահավաքի բուն, բացի նույնիսկ եմ կրկնում, նորմի ոչ պատշաճ պահպանման հանդերձ, ընտրողների իրավունքների հարցը պետք է դրնի հիմքում։ Ինչու պետք է այդպես արվի։ Հիմա, այսինքն իրանք թքած ունեն, չէ՞, իրանցից փոփոխված սահմանադրության, իրանց ընդունված ընտրական օրենսգրքի դրույթների վրա։ Հիմա սա արդեն իսկ ցուցանիշ չի ձեզ համար։ Եվ ես հարցով պետք է տալ։ Պարոնայք կուսակցականներ, թեկնածուներ եւ այլն, եւ այլն։ Ինչ է, ինչի՞ չեք քայլ կատարում այս ուղությամբ։ 19 հատ պատգամբան են, չէ՞, ստորագրություն են կարծեմ հասել հավաքել։ Մենք ճիշտ ասած դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, փորձենք այդ ինստիտուտն էլ մենակ չասեք փչացնել, ուղղակի բան անել, գործի դնել, որտեղ ինքը կարա դիմի, կարա կառավարությունը դիմի, կարա պատգամավորների 1/3-ը եւ կարա օմբուդսմենը դիմի։ Հիմա փորձենք տեսնենք, ընդհանրապես 19 հոգի համաձայնեցին, գոնե այդ մենք իմացանք, չէ՞, կոնկրետ է թիվը։ Բայց մնացածներին նույնն է, ո՞նց է բանան, բայց ինչի՞ պետք է ընտրողները զրկվա։ Եվ հետո այդ քանի հոգին այդ ընտրողների թիվը, եւ դրանք արդյոք որևից հեյական ազդեցություն չեն ունենա ընտրության արդյունքներ հենց հիմա այս պահին։ Պարզ է։ Իսկ սկզբունքի տեսակետից, ըստ էության Սերժ Սարգսյանը կատարեց ունիկալ քայլ, 13 բդեշկությունների բաժանեց, հիմա այդ տարածքն է, չէ՞, 13 տարածքային ընտրական ցուցակներ, մեկը կանցնի, մնացածները երկրորդ տեղը եկեն, ինքը ասեն դեֆակտո կունենա իրական ընտրված, փաստորեն այդ մարդիկ, որոնք ընտրվում են այդ տարածքներից, դրանք մարզպետներից ավելի բարձր ստատուս են ունենում, որտեղ իրենք ընտրովի են։ Մասպետը նշանակում է, այսինքն ստանում է երկիշխանություն։ Օրինակ ես կասեցի, ես ընտրվել եմ, դու ես, դու ընդամենը նշանակով ես։ Մնացածների նկատմամբ էլ լրացուցիչ գործի կանոնն է, որ դուք ձեր ներդ կտեք, դուք այդ քան զայն չունեք, հա, ես եմ ձեզ անցկացրել։ Ինքը մի ամբողջ մեզ մասնակից է դարձնում իր պալատական խարդավանքների մեջ, հասկանալի է, բայց սա չի հարցը։ Լավ, ի՞նչ արվելու ապրիլի 2-ից հետո ընդամենը հանրապետական կուսակցությունը ստացավ կայուն քաղաքական մեծամասնություն։ Ինչն է փոխվելու, հա, ընդհանրապես մեխանիկական թվով, հա, ոնց ասում, թղթի վրա ամեն ինչ ճիշտ է, դարձանակրից հետո ո՞նց է շարունակելու։ Ես ավելի շատ ապրիլի 2-ից հետո իրադարձություններով եմ մտահոգված, պարզ եմ ձեզ ասում, չկա այդ ռեսուրսը, գաղափարական, քաղաքական, տնտեսական, որևիցե ռեսուրս սոցիալական չունի այս իշխանությունը իր գոյությունը շարունակելու, իսկ դա ցնցումների ուղակի աղբյուր է։ Այս ամենամեծ մտահոգությունը սրա մասին է խոսքը։ Հավելում եմ, ես ճիշտ ասած տեխնիկապես կառուցվածքային իմաստով այս ընտրություններից սпасելիքներ ունենալ ավելի դրական շատ դժվար է, որովհետև սողանցքները շատ մեծ են եւ դրանք անգամ արդեն զեկույցներով են հրապարակված, թե ինչպիսի սողանցքներ կան, մասնավորապես նաեւ այդ տարածքային ցուցակները, որտեղ կարող են սղոսկել ամբողջ այդ օլիգարխիան տեղային, բայց միևնույն ժամանակ մեր հույսը, ինչու ենք մենք այս հարցաշարերը դնում, ինչու ենք մենք բովանդակությանը ուշադրություն այս անգամ դարձնում, որպեսզի միայն էկթերներով չզբաղվենք, քաղաքական խաղացողներով, դերակատարներով, այլ դարձնենք քաղաքացուն դերակատար, քաղաքացին փորձի մտածել, թե ինչպես պիտի ապրի իրականում այս ընտրությունից հետո, այս ընտրություն կոչվող կազմակերպված հանցագործությունից հետո ինչպես պետք է ինքը ապրի եւ որն է իր դերը դրանից հետո։ Հիմա շատ կարեւոր է, որպեսզի նա այդ հարցադրումները, որոնք օրակարգային են, նորից լսի, ոչ թե զբաղվի այդ պալատական խարդավանքներով, այլ լսի այդ հարցադրումները, նորից հիշի, որ իր կյանքը այդ հարցադրումներից է կախված եւ ոչ թե այն բոլոր ընտրակաշարքներից կամ այն բոլոր հնարավոր շարժերից, որոնք կատարում են վերևներում էլիտաները, եւ փորձի նաեւ եզրակացություն անել, թե ինչպիսին է իր դիրակատարումը այս ընթացքում ընտրությունների ժամանակ, ընտրություններից հետո եւս։ Քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը տապալվել է, այդ մասին գիտեք,
ձեր դիտորդները չեն գրանցում, ընտրատեղամասերից փախչում են եւ չեն գրանցում այն, ինչ պետք է, ինչու երբևիցե դիտորդի կողմից մատնանշված հաղթման վերաբերյալ գործ չի հարուցվել։ Ահա այսպիսի մի քանի հարցերից բաղկացած ընդհանրական, իհարկե որևէ փաստ չի նշում, եթե ունեք, իհարկե անշուշտ։ Բնականաբար, երբ որ բավականին մեծ թվով դիտորդներ են ներգրաված դիտորդության մեջ, այդպիսի դեպքեր հնարավոր են, և դա եղել է շատ լուրջ, ուրեմն, քննարկման առարկա, և մեր կազմակերպության և քաղաքացի դիտորդի մյուս մասնակիցների կողմից փորձելու ենք այս անգամ այդ ամենից խուսափել, և այդպիսի դիտորդություն ավելի լուրջ մեխանիզմներ ներդրել, և բնականաբար, երբ որ այդ օգտատերը գրում է դրա մասին, երևի կոնկրետ փաստեր ասի, որ դա մեզ ավելի կօգնի հասկանալու համար ի վերջո որտեղ է դա եղել, ովքեր որ տեղամասերում, և դա ունենալով արդեն ձեռնարկվեն քայլեր։ Ասեմ, որ երբ որ մենք վերլուծում ենք տվյալ այդ արդյունքները, շատ տեղերում ուղղակի մենք հայտարարեցինք, որ որոշակի տեղեր, որ այդպիսի, ասենք, դիտորդությունը դա ընդունելի չի, և բայց ինչ-որ պատժել մենք այդ պատժելու այդ իրավասությունը, հա, և հիմնականում այդ նրանք, ովքեր այդպես ձևական դիտորդություն այն, այս անգամ չեն լինի, սա մենք փորձում ենք անել, բայց սպասել, որ ինչ-որ դա ռադիկալ ձևի, ասենք, կարող է ինչ-որ իրավիճակը փոխել ընտրությունների, ես ուզում եմ առիթը օգտագործել նաև այդ հարցին անդրադառնալ, ի վերջո, եթե դիտորդություն է արվում այս մասշտաբներով, սա ունի նաև ինչ-որ տեղ նպատակ, ես հասկանում եմ, որ շատ մեծ հավանականություն կա համարյա 100%, որ նորից կլինեն կեղծիքներ և այլն, և հավատալ, որ չի լինելու մաքուրներ, դա իհարկե պետք չի դրան, բայց սա կարևոր է, որ այս դիտորդությունը և նույն այդ տեսանկարահանումը կարողանա ազդել, որպեսզի ընտրողը և կուսակցությունները հասկանալ, իրենք տեր կանգնում են իրենց ընտրությանը, թե ոչ, սա է կարևոր, այսինքն, եթե դու տեսնում ես, որ նույն, ինչպես Դանիելը նշեց, կտրում են լարը և ոչինչ չի երևում, ինչ են անում, ասենք, վստահված անձինք և հանձնաժողովի անդամներ, ասենք, որ այդ էլեկտրոնային մոնիտորինգում մենք նայում ենք նաև, ասենք, ըստ կուսակցություններով, ովքեր որ հանձնաժողովի նախագահներ էին, ինչպես են իրենց այդ ուրեմն տեղամասերում ինչպեսի արդյունքներ են եղել և համատելով, ասենք, դրանք իրար հետ, սա է կարևորը, և մնում ենք միշտ այսպես այդ մտքին անընդհատ բոլոր ընտրություններին, որ այս դիտորդությամբ, այս ակտիվությամբ ինչ-որ ձևի նաև ընտրողը և կուսակցությունները, մասնակից կուսակցությունները նույնպես, ոնց ասում են, թասիբի կընգնեն, և իրենք էլ ինչ-որ ձևի արդեն ոչ թե ուղղակի կնայեն ինչ է կատարվում, այլ կկանխեն, սա է, որ ամենակարևորն է դառնալու այս ընտրությունների ժամանակ, կկանխվեն թե ոչ այդ խախտումները, թե ոչ, սա է, եթե դիտորդությամբ միայն հասարակական կազմակերպությունների ուժերի վրա հիմնվի, իհարկե դա փաստորեն համարյա անհնար գործ է, բայց եթե այդ ամենում ներգրավեն նաև այդ կուսակցությունների կողմից հանձնաժողովի անդամները, վստահված անձինք, հանրությունը գա, շատ երկրներում հենց այդպես եղել է, հանրությունը իր ակտիվ մասնակցությամբ կանխել է կեղծիքներ, օրինակ վերջին ընտրությունները, հիմա այդպիսի բաներ ես լսել եմ, օրինակ այս Գամբիայի ընտրությունները, որ եղան աֆրիկյան այդ երկրում, հենց այդ ակտիվությունը կանգնեցրեց խախտումները, արդյոք սա կլինի թե ոչ, հենց այս ինդիկատորն է կարևոր լինելու, և տեսնենք ինչ կլինի։ Շնորհակալություն, համեցեք։ Ձեր թույլտվությամբ հակիրճ հավելեմ, թե ինչ ենք մենք անելու, ազնվությամբ ասած, այո,
երբ անում ես մի քանի 100 հոգանոց առաքելություն, դու չես կարող պնդել, որ բոլորը սուրբ են։ Մեջները կարող են լինել եւ հավանական է, որ կլինեն խնդրահարույց կադրեր, բայց մեր խնդիրը այնպիսին է, որ այդպիսի դեպքերը լինեն իրապես եզակի։ Եվ մենք նախ բավականին խիստ ենք մոտենում դիտորդների ընտրության հարցում։ Մենք բոլորին համատարած չենք ընդունելու դիտորդ, չենք տալու վկայական, չենք ուղարկելու տեղամաս։ Մենք դիտորդներին տալու ենք շատ լուրջ կրթություն, հա՞։ Ամեն տեղամասում երկու դիտորդներից մեկը անցնելու է երկօրյա տրեյնինգ, որը մանրամասն բացատրելու է նաև ինչ անել կոնֆլիկտային իրավիճակներում, ինչ անել, երբ տեղամասում վիճակը սրվում է եւ այլն։ Բացի այդ, մենք ունենալու ենք նաեւ շոշափելի թվով շրջիկ խմբեր, որոնք որ աջակցելու են դիտորդին, երբ որ դիտորդը տեղամասում կարող է խնդիր ունենալ, հա։ Ու ամենակարևորը, մենք դիտորդների հետ պրինցիպիալ բան հարցն այն է, որ մենք դիտորդների հետ կապ ենք հաստատել, ոչ միայն սպասել ենք, որ դիտորդը մեզ զանգի, երբ որ խնդիր ունի կամ երբ որ խախտում է լինում, մենք ենք դիտորդներին մի քանի ժամը մեկ զանգելու, տեղեկություններ հավաքագրելու, այսինքն այդ ամենի շնորհիվ կարծում ենք, որ բավականին կպակասեն այն տեղերը, որտեղ դիտորդը կարող է աչք փակի խախտումների վրա։ Այո, եւ մենք ունենալու ենք նաեւ իրավաբանների լուրջ թիմ, որը եւս վերահսկելու է իրավիճակը։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե չունեք հավելելու որևէ բան, այսքանով համեցեք։ Լավ, ինչպես ցանկանաք, եթե չկան հավելյալ հարցեր, այսքանով ամփոփենք մեր այսօրվա մամլո ասուլիսը։ Շնորհակալություն մասնակցության եւ ասուլիսին հետեւելու համար։ Ցտեսություն։